Բարև ձեզ։ ԱԹՎ-ի եթերում համաշխարհային հեռուստատեսության իր տեսակի մեջ միակ բանուկորս հաղորդումն է։ Հաղորդում, որը ապահովում է մարդկանց աշխատանքով, հաղորդում, որը գործի է դնում բոլոր հնարավոր միջոցները Հայաստանում գործազրկության մակարդակը նվազեցնելու համար։ Եթե դուք եք աշխատանք փնտրում և դեռ չեք կարողանում գտնել, զանգահարեք 060 50 33 17 հեռախոսի համարով։ Առաջարկում ծանոթանալ բանուկորս հաղորդման մասնակից Քնարի Կարապետյանի հետ, դիտելով նրա մասին պատմող տեսանյութ։ Ինժեներ մետալուրգ Քնարիկ Կարապետյանը քրոջ հետքերով հասավ Երևանի պետական ճարտարագիտական համալսարան։ Քիմիան շատ եմ սիրել, դպրոցը մել եմ սիրել, իմ դասադուին եմ առաջ հետին սիրել, դրանով էլ քիմիան եմ սիրել։ Այնինչ, Քնարիկի երազանքը քիմիայից, քիմիական ռեակցիաներից ու զանազան նյութերից հեռու մի աշխարհ էր։ Իսկ լեզուն, քրագանությունը, պատմությունը ոնց որ ավելի հարազատ է ինձ, էլի ավելի շատ է կապված ինձ հետ, ինձ միշտ հետաքրքրել է, թե մեր հայ դասականները, թե ռուս դասականները, ընդհանրապես արտասահմանյան քրագանությունը, նորությունը, ոնց որ ես ապրել եմ այս ամեն ինչով։ Երկար տարիներ քիմիայի ուսուցչուհի ընկեր Կարապետյանն այսօր տանտիկին է։ Տան գործերն եմ անում, առևտուր եմ անում, էպել թապելն եմ անում, շատ եմ սիրում, խմորեղեններ եմ պատրաստում, ճաշեր, սալատներ, ու շատ լավ ստացվում է գոհեն ընտանիքի անդամները, ես սրտանց եմ անում, էլ ասենք մի ճայլոտ չեմ անում այս գործերը, սիրով եմ անում, դուրս է գալիս է։ Այսօր Քնարիկ Կարապետյանն աշխատանք է փնտրում։ Ընտանիքին օգնելն ու ներսում կուտակված էներգիան աշխատանքի վրա ծախսելը նրա համար առաջնային է։ Արգելի հեռուստադիտողներ, Քնարիկ Կարապետյանի մասնագիտական ունակությունները բացահայտելու համար այսօր մեր տաղավարում են գտնվում հոգեբան Իրինա Ծատուրյանը և Մալացիա Սեբաստիա համայնքի տարածքային կենտրոնի ղեկավար Սեթրակ Խաչիկյանը։ Ողջունում եմ ձեզ։ Մենք միասին փորձենք բացահայտել, հասկանալ Քնարիկի մարդկային հատկանիշները և մասնագիտական որակները։ Ասեմ, որ 15 րոպե առաջ Քնարիկը տեստ է լրացրել, որի արդյունքները հիմա կբաժանվեն ձեզ։ Միջին տարիքից բարձր մարդ, մասնագիտություն ունեցող, բայց երկար ժամանակ չաշխատող, ի՞նչ անի այդ մարդը, որ ոլորտում աշխատի, որտեղ դիմի աշխատանք փնտրելու։ Դիտարկելով այն ինֆորմացիան, ինչ Քնարիկի հետ էր կապված, տեսնում ենք, որ նա ունի քիմիկ ներողություն մասնագիտություն, մետալուրգի մասնագիտություն և աշխատել է ինժիներ, ինժիներով և աշխատել է դպրոցում որպես դասատու, ինչքան հասկացա, դասիրակ։ Քիմիայի, հա՞։ Այո։ Տեստելով այս մասնագիտության որոշակի էլի անկումը հանրապետությունում, այստեղ մեկ ծրագիր կա, որ զբաղվածության կենտրոնը կարող է էլի առաջարկել, անցնեմ նախ ծրագրից, հետո անցնենք նրա բնութագրությունը, այլ վար աշխատանքի ծրագիրն է, դա մետալուրգիական գործարաններում, եթե կուզեն աշխատի Ալավերդիում և Սյունիքի մարզում, ապա տարածքային կենտրոնը կհոգա նրա տան վարձը և կոմունալ ծախսերը, այնտեղ աշխատելու ժամանակահատվածում, այդ թվում նաև կհոգա նրա տրանսպորտային ծախսը, անգամ եթե ընտանիքով տեղափոխվի։ Իսկ եթե քաղաքացին տեսնում է իր աշխատանքը Երևանում, ես ինչքան հասկացա, նա վերադարձել է Գյումրիից և 5 տարի չի աշխատել և որոշակի մասնագիտության անկում եմ տեսնում իր մասնագիտության բնորոշմամբ, նա պատրաստ է աշխատել, ասենք, խոհարար կամ խոհարարին օգնական կամ նման մասնագիտությամբ, սա մասնագիտություն փոփոխության փոփոխություն է, և եթե անձը ցանկանում է աշխատել, ապա նաև զբաղվածության կենտրոն ունի ուսուցման ծրագրեր, կարող է դա անվճար տրամադրել։ Ուսուցիչը երկար ժամանակ, երբ որ չի աշխատում, հոգեբանորեն նրան դժվար է վերադառնալ այդ գործին։ Ուրեմն այսպիսի մի բան կա, մարդ դա արդեն նշանակություն չունի, նա ուսուցիչ է, բժիշկ է, դաստիարակ է, թե ինչ մասնագիտության տեր մարդը, եթե մարդ 5 տարի չի աշխատում իր բնագավառի մեջ, նա իհարկե հետ է մնում։ Մի բան 5 տարի առաջ դպրոցի դասատուն նույն չէ, մի բան հիմիկվա, ամեն ինչը գնում է առաջ, նոր գիտելիքներ կան, նոր հմտություններ կան, հիմա մենք խոսում ենք ինտերակտիվ կրթության մասին, որը դեռ 5 տարի առաջ այդքան չէր կիրառվում, ամեն մի, ուզում եմ ասել, ամեն մի ոլորտի մեջ 5 տարիների մեջ նոր բաներ կարող են լինել, որը մարդ պարտավոր է իմանալ, երբ որ մարդը աշխատում է բնագավառում, նա ավելի հետ
ներգրված են, կամ ինքնակրթությամբ է զբաղվում, կամ ասենք թե իրեն ուղարկում են տարբեր կուրսերի դպրոցի կամ իր հիմնարկի տնօրինությունը, իսկ տանը նստած մարդը այսեղ այդ է խնդիրը, բայց գուցե քնարիկային մարդն է, որ ինքնակրթությամբ է զբաղվել, ես չգիտեմ դրա մասին։ Մենք անընդհատ բախվում ենք մեկ խնդրի հետ՝ տարիք առած մարդիկ 55 և ավելին։ Կան որևէ ծրագրեր կամ ինչ-որ օգնություն այդ տարիքի մարդկանց աշխատանք գտնելու մեջ։ Եթե լսել եք, այկող տարվանից 2014 թվականից զբաղվածության պետական ծրագրերը կամ զբաղվածության ընդհանրապես քաղաքականության և օրենսդրությունը փոխում է, և ամբողջ ուժը ներդրվում է աշխատանքի տեղավորման գործընթացին տարաբնույթ ծրագրերով։ Ես կարող եմ ասել, օրենքում մի կետ կա, որտեղ նշված է տարիքը հաշվի առնելով, այդ թվում նաև որոշակի մասնագիտությունների անկումը հաշվի առնելով, պետությունը որակավորի և կտա ամրցունակ տերմինը։ Այս դեպքերում, եթե հաշվի առնելով նրա տարիքը, կրկնում եմ, և մասնագիտության անկումը, հնարավոր է եկող տարվանից որոշակի ծրագրերով պետությունը ֆինանսավորի գործատուներին կամ այլ ծրագրերում ընդգրկելու համար ուղղակի տեղավորի աշխատանքի խրախուսման տեսանկյունից։ Բայց չէ՞ որ այդ մարդիկ մեծ աշխատանքային փորձ ունեն, գիտելիքներ ունեն, որոնք երևի այդ գիտելիքները հաստատ անհրաժեշտ են գործատուների համար, ինչու են նրանք հրաժարվում տարեց մարդկանց վերցնել։ Այստեղ ես էլի պետք է բախվենք աշխատաշուկայի անհավասարակշռությանը, որը կա և ոչ մեկ չի թաքցնում, դրա համար էլ պետությունը գնում է այսպիսի քաղաքականության և հնարավորինս ուզում է ավելի շատ տեղավորվեն մարդիկ աշխատանքի, այդ թվում նաև գործազրկության մակարդակը նվազեցնելու։ Այդ բոլոր պրոբլեմներն ու այդ դժվարությունները, խնդիրները տիրապետում ենք, տեղյակ ենք, ունենք հստակ վերլուծություն և կատարվում են նմանատիպ աշխատանքներ։ Մարդը պետք է գիտակցի նաև, որ ոչ միայն տարիքը, կան մասնագիտություններ, որոնք տարիք ուղղակի չեն հարցնում, ուղղակի դրա կարիքը կա, ես կարող եմ բերել դա խառատագործության կամ իր այլ մասնագիտություններ թվարկեմ դրանք, շատ այդտեղ ուղղակի տարիքը չեն էլ հարցնում, ուղղակի մասնագետ է պետք, վերջ։ Մարդը պետք է գիտակցի, որ կա աշխատաշուկայում կառուցվածքային փոփոխություններ, և հնարավոր է մի աշխատանքը ուղղակի այսօր կա, առավոտյան զառնես և չլինի, ուղղակի անկում ապրի։ Մարդը պետք է ճկուն լինի և կարողանա աշխատել և մասնագիտությունը փոփոխել, պահպանողականությունից պետք է դուրս գա և ավելի ճկուն մտածի։ Ես Սեթրակին մի հարց եմ ուզում տալ։ Սեթրակ, մեր մոտ օրենքով արդյոք կա նախատեսված այն սիտուացիան, երբ որ մարդուն կարող են, այստեղ իհարկե միայն տարիքային առումով չէ, առհասարակի մեծ հարցը տալիս, այդ գործատուն մասնավոր, նա գալիս է մարդ աշխատանքի և իրան ասում են, դու այսօրվանից մեր մոտ չես աշխատում։ Ոնց այդ մարդը, որին այդ պատասխանը լսում է, մանավանդ եթե արդեն այդ տարիքային բան, արդյոք մենք ունենք ինչ-որ պաշտպանություններ, առաջ կար պրոֆմիություններ, առաջ կար, ասենք թե մարդուն տալիս էին իրա ինչ-որ արձակուրդ գնալու չօգտագործած գումարը, այ ինչ է մեր մոտ հիմա կատարվում, որովհետև ես ինչի եմ դա հարցրում, ես ունեմ բազմաթիվ դեպքեր, երբ որ աշխատում եմ այն մարդկանց հետ, հիմնականում դա հենց կանայք են, և ըստ երևույթի քնարիկի տարիքը հստակ չի գտնում, քնարիկի տարիքի, այո, և իրենք արդեն այն վիճակ, որ գիտեք, ոնց որ կոպիտ բար եմ հիմա օգտագործելու, բայց նա տեղն է, ոնց որ իրենք շպրտված լինեն և դրա պատասխանը ոչ ոք չի տալիս, շատ բարդ է լինում աշխատել այդ կարգի մարդկանց հետ, որովհետև ինքը սկսում է ապրել մի պահ, երբ որ նա բոլորովին պետք չի, մարդ Արարածը ինքը պիտանելիության զգացումը չէ պետք է ունենա, այսինքն երեխաները մեծացած են, կամ առանձին են ապրում, կամ դուրս են գնացած, և փաստորեն այդ կինը կամ տղամարդը արդեն նայել ոչ մի բան չունի, և պլուս իր նկատմամբ վարվել են շատ վայելուջ և շատ առանց հարգանքի։ Այդ դա ինչպես է դա կարգավորվում։ Ձեր հարցը երկու տեսանկյունից կարելի է դիտել, իրոք է դեպքերը կան, բայց այստեղ պետք է հասկանանք, անձը ստվերային է աշխատել, թաքնված զբաղված եղել, թե գրանցված։ Եթե անձը գործատուի և աշխատանք փնտրողի միջև հարաբերություններ աշխատանքային ծագում են այն դեպքում, երբ որ կողմերի համաձայնությամբ կմփկվել է պայմանագիր, գրավոր կամ կոլեկտիվ պայմանագիր, աշխատանքային կամ ներքին իրավական ակտ աշխատանքի հրամանն է, այս դեպքում գործատուն միշտ չէ, որ կարող է ուղղակի ասել, դու աշխատանքի չես կարող գալ, որովհետև պայմանագիր կնքելու մեջ կան որոշակի նորմեր, աշխատանքի պայմաններ, աշխատանքային օրենսգիրք, կառավարության որոշումներ, և կարող է անձամբ դիմել դատարան և վերականգնել, որոնց դեպքերը կան, և ես տեղյակ եմ։ Այսօրվա դրությամբ, եթե անձը ավելի տեղյակ է իր իրավական նորմերին և գրավոր է պայմանագիրը, փոխհարաբերությունները իրավական նորմերում են,
երբեք գործատուն չի կարող ուղղակի ասել առավոտյան դու աշխատանքի չես կարող գալ։ Գիտեք ինչու՞ նա շատ մեծ պատասխանատվությամբ ենթարկվում, դեպքերը գնալով մեծանում են։ Իսկ այն անձինք, որոնք ուղղակի ստվերային են աշխատում եւ թաքնված են, նրանք որևիցե հիմք չի, որ ստվերային աշխատանքը շատ տարածված է։ Իհարկե, որևիցե հիմք եւ դեպք չկա իրավական, որ կարողանաս, կա հրաժարվի, կասի նայ մոտ երբեք չի եղել։ Դեկեք նրան ասեք, այսինքն ապացուցեք, ոչ մի հիմք չկա, որ նրան կարողանան։ Համար ես իմ խորհուրդը, թեկուզ մի քիչ ավելի, չգիտեմ, աշխատավարձի քաղաքականությունը լի գալիս է առաջ չափը, մի քիչ ավելի թեկուզ ցածր աշխատավարձով, բայց գրանցված աշխատանքն ավելի ճիշտ է, քան մի փոքր ավելի բարձր ու չգրանցված տեսակետն է։ Մեր մոտ էլ շատ հաճախ լինում է, որ աշխատանքային պայմանագիրը ստորագրվում է 1 տարով։ Այստեղ եթե պետականին անդրադառնանք, պետականը մի փոքր առանձնանում է այլ հատվածում, որովհետև պետական սեկտորում, եթե վերցնենք համայնքային պետական ծառայողներ եւ քաղ ծառայողները, նրանք լրիվ ուրիշ իրավական դաշտում են, կարելի ասել, նրանց պաշտպանվածությունը շատ ավելի մեծ է, այսպես եթե վերցնենք, դրա մասին ուրիշ առանձի թեմա է, կարելի է խոսել, ինչի համար կոնկրետ կա օրենսդրություն քաղաքացիական ծառայության մասին կամ համայնքային ծառայության մասին օրենսդրություն, բայց այդ օրենսդրության մեջ էլ կան կետեր, որոնք կարգավորվում են կոնկրետ մեկ օրենսգրքով, դա աշխատանքային օրենսգիրքն է, եւ աշխատանքային օրենսգիրքը հավասար է բոլոր գործատուների մոտ, այդ թվում եւ պետական եւ մասնավոր։ Խնդիր ինչին է գալիք, եթե գալիս է ժամկետային աշխատանքային պայմանագիր, այդ դեպքում գործատուն իրավունք ունի պայմանագրի ժամկետն ավարտելուց հետո ուղղակի նորը չկնքել եւ նրան ասի, որ դու այսօրվանից չես կարող գալ։ Այստեղ էլի բախվում ենք մասնագետի ամենօրվա իր վրա աշխատելու կարողությունների։ Մենք այսօր աշխատաշուկան մրցակցային է եւ անձը պետք առավելագույնը անի տվյալ աշխատատեղը եւ պահելու եւ նոր աշխատատեղ գտնելու համար։ Բարձր քնարիկի մասին ավելի լավ պատկերացում կազմելու համար եւ նրա ցանկացած աշխատատեղերը հստակեցնելու համար նայենք էկրանը։ Քնարիկ Կարապետյան, 55 տարեկան, քաղաք Գյումրի, այժմ Երևան, ինժեներ մետալուրգ է, երկար տարիներ աշխատել է որպես քիմիայի ուսուցչուհի, այժմ տնային տնտեսուհի է, իր կատարած աշխատանքի համար ցանկանում է ստանալ աշխատավարձ 100 000 դրամի սահմաններում, ցանկանում է աշխատել որպես ինժեներ, գայակ, խոհարարի օգնական, սպասք լվացող։ Ինչ կարծիք եք այդ ոլորտների մասին? Այստեղ իր մասնագիտությամբ էլ կարելի է գտնել կիրառելով այլ վայր աշխատանքի ծրագիրը, գործուղելով ընտեղ, կամ եթե նա ուզում է իր վերցնենք նաև մասնագիտական կրթական համակարգում, այդ դեպքում նաև մրցութային համակարգին մասնակցելով, ամբողջ ինֆորմացիան այսօրվա, այս պահի, թեկուզ քիչ է, բայց ուսումնասիրության կամ մի փոքր դիտարկելուց հետո տեսնում ենք, որ ես բնորոշում եմ, որ ինք ավելի ճիշտ կգտնի իրեն խոհարար կամ խոհարարի օգնական աշխատելով, որովհետև այստեղ կարծես թե նաև հոբի ունի ինքը եւ ցանկություն ունի, նաև որոշակի փորձ ունի եւ իշքան հասկացա ինքը դիտարկում եւ նայում է բոլոր խոհարարական նորամուծությունները, սիրում է եւ այլն, սա ավելի հեշտ տարբերակ է եւ ավելի շուկայում պահանջարկված։ Այո, դուք նկատի ավելի շուկայում պահանջարկված։ Նկատեցիք, որ նա պատրաստ է նաև աշխատել սպասք լվացող բարձրագույն կրթություն ունենալով, ուրեմն սոցիալական իրավիճակն էլ մի կողմից բարձրագույն կրթություն ունեցող մարդը տխուր է, որ նա պատրաստ է դա էլ անել, չէ՞, որ այսօրվա դրությամբ այդ իրականության մեջ է քնարիկը գտնվում, բայց մյուս կողմից էլ բրավո քնարիկ, որովհետև նա իսկապես ուզում է աշխատել եւ նա բավականին առաջ գնալու է ընդառաջ, այո, ընտանիքի հերքը, այո, եւ իրեն։ Տեստի որ պատասխանները ձեզ առանձնապես հետաքրքրեցին եւ ինչու՞։ Քնարիկը կարող է շատ լավ, նա շատ լավ լսել գիտի։ Այ այն մարդիկ, ովքեր որ լավ լսել գիտեն, ես այդ մարդկանց համարում եմ հարուստ, որովհետև մենք լսելով ենք ստանում աշխարհի ամենաթանկ բանը՝ ինֆորմացիան։ Իսկ ով որ թերապետում է ինֆորմացիային, այդպես ասացված կա, նա կարող է տիրանալ աշխարհին։ Տեսեք, այստեղ նա գրում է, ավելի շատ ազատամիտ եմ ես, դա էլ է շատ լավ բան է, բայց ես կուզենայի նաև քնարիկի հետ դա քննարկել, այն ազատամտության տակ, այն ինչ է ազատությունը, նա ինչ է պատկերացնում։ Եվ ցեղ մի երկու հարց կա, որը նույնպես ուզում եմ քնարիկին տալ, այ տեսեք, նա ոնց է իրեն բնութագրում, նա անընդհատ առաջ է շարժվում, երբեք նույնտեղը չի դոփում, էներգիան մտածված է ծախսում, նա նաև իրեն ավելի հաճ
հաճելի է, երբ դիմացինն է լսում, հա, որի մասին, որ մենք ասիք, մի խոսքով պատասխանները տեստի, խիստ դրական են, ուղակի մենք պետք է նաև հասկանանք, ինչ կանով է այս պատասխանը, համապատասխանում իրական քնարիկի կերպարին։ Նա իր տեղում չի ուզում դոփել, զարգացման հեռանկար ունի, և մի քանի տեղերում գրեթե նույն պատասխաններն են, կանխամտածված է ամեն ինչ, անում նախորոք մտածում է, սա այստեղ կարելի է մտածել, որ նա վերլուծում է տվյալ իրավիճակ և ավելի իրատես է, և լսելու ունակությունը Տիկին Ծատուրյանի ասած, շատ եմ կարևորում, տեսնելով, որ նա կարող է ավելի շատ այստեղ նաև աշխատել, ավելի սոցիալական բլոկում մարդկանց հոգսերը լսելու կամ այլ բնագավառում ևս, նախնական եթե տեսնենք, իսկ ավելի ընդգրկուն բնորոշումը կարելի էր էլ ավելի խորացված նայելու դեպքում։ Քնարիկ, համեցեք մեզ մոտ, ի դեպ նա այստեղ է, մենք կարող ենք շարունակել նրա ներկայությամբ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քիմիայի հանդեպ սերը դրդեց ձեզ ստանալ այդ մասնագիտությունը, թե գուցե, չգիտեմ, քիմիան ձեր համար դա ուղղակի առիթ է բարձրագույն կրթություն ստանալու համար։ Ես դպրոցում դրանպես լավ եմ սովորել, պատմություն, լեզու, գրականություն առաջնահեշտ են եղել ու շատ եմ սիրել, բացի դպրոցի տված գիտելիքներից, այն պատմական գրքերը նույնիսկ ծնողներս, որ մամասել էր մանկավարժ, թաքցնում են, որ մենք չկարտանք, բայց քիմիան, որ 7-րդ դասարանից արդեն սկսվեց ու մենք անցնում ենք, նույն ջերմությամբ սիրեցի ու շատ էի, էլի, համքը սիրում էի, համ սովորում էի շատ լավ, այդ բանասիրությունը, որ չստացվեց, մտածեցի, ուրեմն քիմիայի ուղղությամբ կարելի է գնալ։ Իսկ ինչի՞ չի ստացվեց, Քնարիկ ջան։ Կոնկուրս է շատ, մի տարի ասենք, փորձ չկար էլի, դուրս մնացի, տենց հիասթափվեցի, բայց ընթացքում էլ, այդ սովորելու տարիներին էլ, ես արվեստից չենք կտրվել, ժամանակ ենք կտել, դասերից հետո պոլիտեխնիկ սովորել, այդքան էլ հեշտ բան չի, դրամատիկը մեր հարևանությամբ էր։ Դուք ասեք հիասթափվեցիր, հաճախ եք հիասթափվում, Քնարիկ ջան։ Հիաստափվում եմ, բայց հետո ես մեջ ուժ եմ գտնում, նորից վերականգնում, այդ մոմենտին հա հիաստափվում եմ, բայց գտնում եմ… Ունեք միջև հիմա այդ հատկությունը հիաստափվելու։ Հիաստափվում եմ, բայց անմիջապես ես ինձ ուժ եմ գտնում, որ նոր ճանապարհ փնտրեմ, ինչ-որ նոր բաներ անեմ։ Քնարիկ, իսկ դուք ձեզ ազատամիտ մարդ եք համարում։ Ազատամիտ ասելով, ես այս նորություններին, ինչ փոփոխություններ կատարվում են, ես ցգտում եմ օգտվել դրանից ու տեղյակ լինել։ Այդ գործ անելիս նույնիսկ խոհանոցում ես հեռուստացույցն էլ եմ դրել, ամեն ինչին ուզում եմ տեղյակ լինել։ Դուք Գյումրից եկել եք Երևան ու չեք կարողանում աշխատանք գտնել, պատճառն ի՞նչ է։ Ես ուզում եմ ինձ համապատասխան աշխատանք գտնել, էլի, իմ մեջ տեսնում եմ, որ համ կյանքի փորձ ունեմ, համ այդ աշխատանքի մեջ արդեն այնքան էի ես վարժվել, արդեն գիտակից էի, լավ էի զգում էլի ինձ դրա մեջ, այդ տիպի ինձ համապատասխան մասնագիտական աշխատանքներ չեմ գտել, ու մյուս բնագավառներում ես ոնց որ ինձ կաշկանդված եմ զգում էլ, ոնց որ շրջապատ, ինձ իմը չլնի էլի, իմը չլնի։ Գիտեք ինչ հետաքրքիր հարց էլ, մեր գործատուներին արդյոք պետք չեն պրոֆեսիոնալներ, պրոֆեսիոնալ մասնագիտություն ունեցող մարդիկ։ Դեկեք նայենք, եթե վերցնենք այսօրվա դրությամբ կրթական համակարգը, որտեղ նա պետք է դասավանդող աշխատի, նա կարող է մասնակցել մրցութային կարգով, ես ինչքան գիտեմ այդ սիստեմով, որ կարողանա մասնակցել այդ մեթոդիկային, իսկ իր մետալուրգիայի մասնագիտությամբ, ես ասում եմ, պետք է ուղղակի Երևան քաղաքից գնա կամ հարավ, կամ հյուսիս, Սյունիքի մարզ, կամ Լոռու մարզ, որտեղ էլի կարելի է։ Իսկ դուք համաձայն եք շարունակել ձեր աշխատանքը որպես քիմիայի դասատու։ Իհարկե, եթե լինի։ Փորձել եք, չի ստացվել։ Ես որոշ դպրոցներում հարցրել եմ, հետաքրքրվել եմ, չի եղել։ Հետո իմ մասնագիտություն, որ ինժեներական է, ինժեներ մետալուրգ եմ ես, այդտեղ այդ խնդիր է առաջանում էլի, ես ճիշտ է 25 տարվա ստաժ ունեմ անկավարժական, բայց կոնկրետ մասնագիտությամբ, չնայած մոտ է քիմիայի, մետաղների մշակման տեխնոլոգիան, նյութագիտություն, որը քիմիա է նորից, բայց հենց մանկավարժություն չէ։ Այդ տեսեք դուք ստեղ այ նախավերջի հարցի պատասխանն է ձեր, հետևողական եւ վստահ եմ գործում, բայց ճկունության պակաս կա։ Այսինքն դուք, երբ որ ձեր մասին խոսում եք, Նարիկ ջան, դուք հաճախ եք օգտագործում, ես կոտրվեցի, լավ չեղա, թե հաճախ չեք օգտագործում, այդ բառը, որը շատ հաճախ է
հնչում մեր մոտ Հայաստանում մենք ունենք, չէ, այդ բանը ես կտոր եվարին եվարին։ Շնորհակալություն, հուսով եմ դուք խորհուրդները կընդունեք և գնացինք գործատուների մոտ։ Շնորհակալություն ձեզ։ Վերջնական ախտորոշումը նրա պահպանողական վերաբերյալ կարելի է փոխել, կարողությունները բարձրացնելու հիման վրա նա կարող է աշխատել որպես խոհարար, ցույց տալով իր ուժեղ կողմերը։ Խոհարության մասնագիտությունը այսօրվա դրությամբ քննարկվածներից առավել բնորոշ է նրան։ Շատ հաճախ մենք կրթությունը ստանալու հետ մեկտեղ տարիքը առնելով հանդերձ, մենք ուզում ենք անպայման այդ տեղի ունեցավ 90-ական թվականներին, տեսեք կանայք ինչքան հեշտ փոխվեցին, իսկ տղամարդիկ ասում են, չէ, ես ինժեներ եմ, ես ասենք թե դասախոս եմ, ես մաթեմատիկոս եմ եւ ես պետք է զբաղվեմ միայն իմ մասնագիտությամբ, այստեղ ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մենք պետք է ժամանակի պահանջների հետ փոխվենք։ Բան ու գործ հաղորդման շրջանակներում առաջարկում ենք հետևյալ թափուր աշխատատեղերը. Մենեջեր 85,000 դրամ, ադմինիստրատոր 70,000 դրամ, խոհարարի օգնական աշխատանքային փորձով, օրական 5,000 դրամ։ Գործատուները կազմում են 18 տարեկանից բարձր տարիքի բնակչության 1.4%-ը կամ բոլոր զբաղվածների 3.1%-ը։ Գործատուները Երևանում կազմում են զբաղվածների 4.1%-ը, այլ քաղաքներում 31%-ը, գյուղերում 2.2%-ը։ Գարեջրի ակադեմիա, խոհարարի օգնական, պարտականությունները, օգնել խոհարարին ուտեսներ պատրաստելու գործում, աշխատանքային ժամերը 11-ից 20 կամ 20-ից 24-ը, աշխատավարձը օրական 5,000 դրամ։ Հիմա մենք մոտենում ենք Գարեջրի ակադեմիային, որտեղ գտնվում է առաջին գործատուն, այստեղ պահանջվում է խոհարարի օգնական։ Բարեցեք, մի աշխատանք համալիք եկել, տնօրենը պետք է հարցազրույց ասի։ Խնդրեմ, համեցեք ներս։ Խնդրեմ։ Հաջողություն եմ ասում։ Ավարտվեց հարցազրույցը։ Դե դեպքում մի քիչ սպասեք ինձ, ես իջնեմ տնօրենի մոտ, հետո կխոսեմ։ Բարեցեք, բարեցեք։ Կագիր, արիք։ Ինչո՞ւ ավարտվեց հարցազրույցը։ Նորից այն վիճակը, որ Հայաստանում այսօր առկա է, որ մարդկանց մոտ հիմնական կրթությունը եւ աշխատանքի, ասենք, ցանկությունը չի համընկնում, նորից նույն տեղը մեր մոտ գրանցվեց, որ մարդիկ գնում են բարձրագույն կրթություն են ստանում, իհարկե տվյալ դեպքում դա եղել ավելի վաղ ժամանակում, բայց դեռ մինչեւ այսօր շարունակվում է, հետո արդեն իրական կյանքում առնչվում են այլ խնդիրներ, ցանկանում են փոխել հա մասնագիտությունը, այլ աշխատանք ու առանց վերապատրաստման, առանց այդ դասընթացների։ Ճիշտ է, մենք ցանկանում ենք ընդունել նման սկսնակ մարդկանց, սակայն այստեղ կա ժամանակի խնդիր, որպես գործատու եթե նայեմ, հա, զուտ բիզնեսի տեսանկյունից ինձ ձեռնտու չի նմանատիպ մարդկանց վերցնել աշխատանքի, սակայն ես կողմից էլ որպես սոցիալական պատասխանատվություն կարող անց, որ այսօր կա աշխատատեղ ու կա թափուր, ունենք թափուր աշխատատեղ ու կա աշխատանքի ցանկացող մարդ, մենք ցանկանում ենք այդ մարդկանց ինչ-որ ձևով աջակցենք։ Դրա համար մենք մշակել ենք համակարգ, ուսուցման համակարգ, որ վերցնում ենք նմանատիպ մարդկանց, առաջարկում ենք, ասենք միանգամից աշխատանք չենք առաջարկում, բայց աշխատում ենք ընդգրկվել մեր ուսուցման ծրագրերում, 2-ից 3 ամսանոց ուսուցման ծրագրեր են, որի ընթացքում արդեն իրանք համ կսովորեն, համ կաշխատեն տեղում, ու հետագայում էլ արդեն կախված իրենց ունակություններից կտեղավորվեն մեր մոտ աշխատանքի։ Տվյալ պարագայում տիկնոջը ամենահարմար առաջարկը, որ մեր մոտից կարող էր արվել, դա էր, որ մասնակցի ուսման ծրագրին։ Եվ դուք արեցիք այդ առաջարկը։ Այո, նա համաձայնվեց։ Հա, համաձայնվեց, ծրագիրը մենք սկսենք հունվար փետրվար ամիսներին, հա, խումբը հավաքվի, 7%-ից խումբ ենք հավաքելու, որից որ կեսին 4 հոգուն ընդունել ենք աշխատանքի մեր մոտ։ Արդեն համ իրանց ուսուցում կկազմենք, նույնիսկ թոշակ կտանք իրանց, հա, այսինքն տրանսպորտային ծախսերը հոգալու համար, տեղում սնունդ ենք տրամադրում, իրենք կան տեղում կաշխատեն, կսովորեն, լավագույններն էլ կվերցնենք աշխատանքի։ Շատ լավ, ուրեմն լինենք լավատես։ Տեսություն, տեսություն, տես։ Եթե չեմ սխալվում, ձեզ առաջարկեցին ուսում անցնել, դասընթացներ։ Այո, մի ամիս, հետո 3 ամիս սերտիֆիկատ կտամ,
քան որ ես ոչ մի անգամ չեմ աշխատել որպես ծառայա։ Դուք համաձայնացի՞ք։ Կմտածեմ։ Այսինքն կուզենայիք այստեղ աշխատել։ Ոչինչ, չա, կարելի է, բայց այդ ժամանակը շատ է էլի սովորելու։ 3 ամիսը։ Բայց մասնագիտություն եք ձեռք բերում։ Պաստորեն։ Կմտածեմ էլի։ Որը դուք չունեք։ Բարի, մենք դեռ պետք է այցելենք երկրորդ գործատուին, տեսնենք նա ինչ կարաշարկի մեզ։ Գնացինք։ Կակադու ռեստորան-սրճարան, խոհարարի օգնական, կատարել ուտեստների նախապատրաստական աշխատանքները, աշխատանքային ժամերը 11-ից 23-ը, աշխատավարձը օրական 2000 դրամ։ Կակադու ռեստորան-սրճարան, սպասք լվացող, աշխատանքային ժամերը 11-ից 23-ը, աշխատավարձը օրական 3000 դրամ։ Մենք մտնում ենք Կակադու ռեստորան-սրճարանին։ Այստեղ գտնվում է մեր երկրորդ գործատուն։ Տեսնենք ինչ կարաչարկեն մեզ այստեղ։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Մենք աշխատանքի համար ենք եկել։ Ես արդեն զգացի, համեցեք։ Բարի։ Ավարտես հարցազրույցը։ Ահա, ավարտվեց։ Ինչ սպասեք ինձ, ես մտնում եմ խոսեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, իշարք է։ Ինչով ավարտես հարցազրույցը։ Մենք վարեցինք հարցազրույց, որը հիման վրա ես եզրակացություն կայացեցի, որ մեր տվյալ անձը ուղղակի աշխատանքի փորձ չունի, խոհանոց երկու հաստիք էր մեզ մոտ ազատ, խոհարարի օգնական և սպասք լվացող։ Խոհարարի օգնականը մենք ճիշտ ասած իր մոտ պատկերացումը տնական էր, այնպես որ փորձ չունենալու հետևանքով մասնագիտական, այո, պրոբլեմներ են առաջանում, որտեղ դա շատ լուրջ ավելի մասնագիտության, քան պատկերացնում ենք։ Նույնն էլ սպասք լվացողը, այսինքն քանի որ գնալիս սպասք լվացողը նույնպես հատուկ մասնագիտական, անպայման հատուկ մասնագիտական չի, ուղղակի աշխատանքային փորձապետ, որտեղ լինում են բանկետներ 40-50 հոգի։ Մի մարդ եթե պատկերացում չունի ուղղակի ինչպես սպասարկի, այսինքն այդ ամենը իրականացնի, ցավոք։ Խնդրեմ։ Տեսնում։ Տեսնում։ Սեգաֆրեդո սրճարան, սպասք լվացող, աշխատանքային ժամերը 9-ից 17:30 կամ 17:30-ից 2-ը, ժամավճարը 350 դրամ։ Մենք մոտենում ենք Սեգաֆրեդո սրճարանին, այստեղ գտնվում է մեր երրորդ գործատուն, այստեղ պահանջվում է սպասք լվացողի աշխատանքը։ Բարև ձեզ։ Մենք աշխատանքի համար ենք եկել, տնորեն ենք պետք է զրուցենք։ Շատ լավ, համեցեք։ Ինչով ավարտվեց հարցազրույցը։ Հարցազրույցը բավականին բարեհաջող ավարտվեց, որոշեցինք, որ Տիկինեկը սկսի մեզ մոտ աշխատել սկզբնական կեսդրիքով, հետո արդեն տեսնենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Տեսնենք, հաջողություն ձեզ։ Ձեզ դուր եկավ աշխատատեղը։ Այո։ Տնորենը։ Ինձ շատ դուր եկավ մթնոլորտը, շատ մթնոլորտը։ Այո։ Բարեհամբույր մարդիկ էին, իրար հասկացանք, հարցերով փոխանակվեցինք եւ գոհ եմ ես։ Հարցազրույցն էլ պետք է տեղավորվենք։ Պետք է տեղավորվենք։ Հա։ Շատ լավ։ Հարգելի հեռուստադիտողներ, մեզ հաջողվեց հասնել հաջողության և գտնել աշխատատեղ։ Եթե վստահ եք ձեր ուժերին և աշխատանք եք փնտրում, զանգահարեք 060-50-33-17 հեռախոսահամարով, գրեք նամակներ էլեկտրոնային հասցեին և Facebook-յան մեր պաշտոնական էջին։ Շարունակեք որոնել և դուք էլ կգտնեք ձեր բանուգործը։